Եվ շատ կարևոր է արձանագրել, թե որոնք են այն սկզբունքները, որոնք մեր կարծիքով պետք է դրվեն խաղաղության խաչմերուկի գործարկման հիմքում, ավել ճիշտ ոչ միայն մեր կարծիքով, այլև դրանք միջազգայինորեն ընդունված ակնհայտ սկզբունքներ են. Առաջինը այն է, որ բոլոր ենթակառուցվածքները, ներառյալ ճանապարհները, երկաթուղիները, օդային ուղիները, հովակաշարերը, մալուխները, էլեկտրագծերը պետք է գործեն այն երկրների իրավազորության և սուվերենության ներքո, որոնց տարածքով նրանք անցնում են։ Հաջորդ խնդիրը և սկզբունքը հետևյալն է։ Յուրաքանչյուր պետություն իր պետական ինստիտուտների միջոցով ապահովում է իր տարածքում այդ կոմունիկացիաներում սահմանային հսկողությունը, մաքսային հսկողությունը և անվտանգությունը բոլոր ենթակառուցվածքների, այդ թվում դրանցով քաղաքացիների, բեռների և տրանսպորտային միջոցների անցումը։ Եվ ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս խնդրի լուծման համար, ներառյալ անվտանգությունը ապահովելու համար, վերջերս Հայաստանի կառավարության որոշմամբ ազգային անվտանգության ծառայությունում ստեղծվեց հատուկ ստորաբաժանում, որի առանձնահատուկ նպատակը հենց տարածաշրջանային կոմունիկացիաների անվտանգության ապահովումն է։ Հաջորդ սկզբունքը հետևյալն է. բոլոր ենթակառուցվածքները կարող են օգտագործվել ինչպես ներքին, այնպես էլ միջազգային բեռնափոխադրումների և հաղորդակցության համար, և երկրները ենթակառուցվածքները օգտագործում են հավասարության և փոխադարձության սկզբունքի հիման վրա, և վերը հիշատակված սկզբունքների շրջանակներում կարող են տեղի ունենալ ընթացակարգերի որոշ պարզություններ փոխադարձության և հավասարության սկզբունքով։